Մեր թվարկությունից առաջ 2492 թվականի օգոստոսի 11-ին Վանա լճի մոտ գտնվող Հայոց ձոր կոչվող վայրում տեղի է ունենում ահեղ ճակատամարտ, որի ժամանակ Հայկ Նահապետը իր 3 թևյան նետով սպանում է բռնապետ Բելին, այդպիսով սկիզբ դնելով հայոց պատմությանը։ Ողջույն, ձեզ հետ է Գոռ-Ինֆոն։ Դուք դիտում եք Ալիքի նոր հաղորդաշարի առաջին թողարկումը, որի ընթացքում ձեզ կներկայացնեմ հայոց պատմությունը ճակատամարտերի տեսքով։ Առաջին մասը նվիրված է մեր թվարկությունից առաջ հայոց պատմության մեջ տեղի ունեցած կարևորագույն ճակատամարտերին։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին և հավանել տեսանյութը։ Սկսեցինք։ Հայոց պատմության ամենաառաջին ճակատամարտի մասին խոսվեց տեսանյութի սկզբում։ Այժմ անդրադառնանք դրան հաջորդող ճակատամարտերին։ Մեր թվարկությունից առաջ 23-րդ դարում աքքադական թագավորն Արամ Սուենը հայտնի սեպագրության մեջ պատմում է իր դեմ ապստամբված երկրների մասին, որոնց շարքին է պատկանում նաև հյուսիսում գտնվող Արմանում անունով մի երկիր։ Արմանումը հայկական թագավորություն էր, որը գոյություն է ունեցել մեր թվարկությունից առաջ դեռևս 23-րդ դարում։ Նարամ Սուենը բազմաթիվ անգամ պարտություններ է կրել Արմանումից։ Պատմվում է, թե ինչպես է նա 3 անգամ զորք ուղարկում թշնամի թագավորների բանակների դեմ, այդ թվում նաև Արմանումի։ Արդյունքում ոչ մի զինվոր կենդանի չի վերադառնում։ Հայկական հին թագավորությունների շարքին է պատկանում նաև Հայաստան։ Այն ձևավորվել է մեր թվարկությունից առաջ մոտ 15-րդ դարում։ Մեր թվարկությունից առաջ 15-ից 13-րդ դարերում Հայաստան ռազմական, դիվանագիտական, տնտեսական և մշակութային լայն հարաբերությունների մեջ էր խեթական պետության հետ։ Մեր թվարկությունից առաջ 15-րդ դարի վերջին ու 14-րդ դարի սկզբին խեթերը գրավել էին բարձր հայքի արևմտյան մասը և ժամանակավորապես իրենց էին ենթարկել Հայաստան, որտեղ այդ ժամանակ իշխում էր Մարիաս թագավորը։ Շուտով Հայաստան թոթափում է խեթական տիրապետությունը։ Խեթական թագավոր Թութխալիա III-ը նոր արշավանք է ձեռնարկում դեպի Հայաստը, որտեղ արդեն թագավորում էր Մարիասի որդին՝ Կարաննին, ով թագավորել է մեր թվարկությունից առաջ 1400-ից 1375 թվականներին։ Մեր թվարկությունից առաջ 1397 թվականին խեթերը հաղթում են Կարաննիին Կաթխալիայի ճակատամարտում։ Զարգացնելով հաջողությունը, խեթերը այս անգամ հարձակվում են ծոփքի վրա, բայց ետ են շպրտվում։ Նույն թվականին տեղի է ունենում նաև Անիի ճակատամարտը, որի արդյունքում խեթական զորքերը ստիպված են լինում նահանջել։ Կարաննիի բանակը մի քանի անգամ հարձակվում է խեթական թագավորության վրա և ավերում այն։ Մեր թվարկությունից առաջ 1380 թվականին Կարաննին նույնիսկ կարողանում է գրավել ու այրել մայրաքաղաք Հատտուսան։ Վրեժի համար պատերազմը տարիներով շարունակվում էր։ Մոտավորապես մեր թվարկությունից առաջ 1375 թվականին խեթերը փորձում են հասնել Սև ծովի ափ, բայց դրան հաջորդած ճակատամարտում կրում են լուրջ վնասներ ու նահանջում։ Կարաննի թագավորի գլխավորությամբ հայկական զորքերը հարձակվում են, հաղթում թշնամուն և դուրս շպրտում խեթերին հայկական տարածքներից։ Ի դեպ, Կարաննի թագավորի անվանումից է առաջացել Կարին քաղաքի անունը։ Մեր թվարկությունից առաջ երկրորդ հազարամյակի վերջին և առաջին հազարամյակի սկզբին շատացել էին Ասորեստանի հարձակումները։ Դա հայկական լեռնաշխարհի պետական կազմավորումներին ստիպեց արագացնելու միավորման գործընթացը, որպեսզի կարողանան դիմանալ ընդհանուր թշնամուն։ Ահա այդպիսի պայմաններում էլ մեր թվարկությունից առաջ 9-րդ դարում Վանա լճի ավազանում ստեղծվեց և աստիճանաբար հզորացավ համահայկական առաջին թագավորությունը, որին պատմության մեջ հաճախակի անվանում են Վանի թագավորություն։ Վանի թագավորությունը իր հզորության գագաթնակետին է հասել Արգիշտի առաջինի օրոք։ Տեսանյութի հաջորդ ճակատամարտը վերաբերում է հենց Արգիշտի առաջինի և Ասորեստանի միջև տեղի ունեցած բախումներին։ Արգիշտի առաջինը հեռավոր արշավանքներից մեկի ժամանակ գրավեց Բաբելոնիան, այսպիսով նա 3 կողմից շրջապատեց Ասորեստանը։
կռիվները հաջող էին ընթանում Ասորեստանի դեմ։ Ուրմիո լճի ավազանում եւ այլ վայրերում մղած կռիվներում Ասորեստանի գահակալները պարտություններ էին կրում մեկը մյուսի հետևից։ Իսկ Վանի թագավորությունը շարունակում էր իր հաղթարշավը։ Ասորեստանյան երբեմնի հզոր տերությունը սարսափի մեջ էր։ Դրա մասին է վկայում ասորեստանյան զորքերի գերագույն հրամանատարի խոստովանությունը, ինչը հետևյալն էր. Արգիշտի, որի անունն անգամ ահարկու է որպես ծանր հողմ, նրա ուժերը մեծաքանակ են։ Վանի թագավորությունը ժամանակի ընթացքում թուլացավ։ Նրա թուլացմանը զուգընթաց Քրիստոսի ծննդից առաջ 7-րդ դարի երկրորդ կեսին Պարույր Սկայորդու գլխավորությամբ հզորացավ հայկազունիների իշխանությունը։ Պարույրը տիրում էր Վանա լճից մինչև Եփրատն ընկած ողջ տարածքին։ Նա դաշինք կնքեց Մարաստանի և Բաբելոնիայի հետ ընդդեմ Ասորեստանի։ Մեր թվարկությունից առաջ 612 թվականին տեղի ունեցավ Նինվեի ճակատամարտը, որտեղ Պարույր թագավորի գլխավորությամբ հայոց զորքերը դաշնակցեցին Բաբելոնի ու Մարաստանի հետ և մասնակցեցին Ասորեստանի զորքերի ջախջախմանը ու մայրաքաղաք Նինվեի գրավմանը։ Մովսես Խորենացին գրում է, որ Նինվեի ճակատամարտում Պարույրն օգնելով Մարաստանի Վարբակես թագավորին, փոխարենը նրանից թագադրվել է ու ճանաչվել Հայաստանի թագավոր։ Պարույր Սկայորդուն հաջորդեց Երվանդ Սակավակյացը։ Վերջինիս անունով հայկազունիների արքայատոհմի նոր ճյուղը կոչվում է Երվանդական կամ Երվանդունի։ Երվանդ Սակավակյացին էլ հաջորդեց իր որդին, Տիգրան առաջին Երվանդյանը։ Մովսես Խորենացին նրան համարում է Հայկից և Արամից հետո ամենաքաջ հայկազնունի։ Մեր թվարկությունից առաջ 550 թվականին Տիգրան Երվանդյանը աջակցել է Կյուրոս մեծին Մարաստանի թագավոր Աստիագեսի դեմ ուղղված պատերազմում, քանի որ վերջինս բազմիցս անգամ արշավել էր Հայաստանի դեմ։ Ըստ հայկական ավանդության Տիգրան Երվանդյանը այդ հաղթական մարտում սպանել է աժդահակին։ Պատերազմի արդյունքում տապալվեց Մարաստանը և ստեղծվեց պարսկական տերությունը, որը մինչ այդ գոյություն ունեցած աշխարհակալ տերություններից ամենամեծն էր և հայտնի է դարձել Աքեմենյան տերություն անվանումով։ Մեր թվարկությունից առաջ 538 թվականին տեղի է ունենում Բաբելոնի ճակատամարտը, որտեղ հայոց զորքերը Տիգրան Երվանդյան թագավորի և Էմբաս զորավարի գլխավորությամբ զորակցվում են Աքեմենյան Կյուրոս բեի զորքերին և գրավում են Բաբելոն քաղաքը։ Քրիստոսից առաջ 522 թվականին պարսկական տերության մեջ առաջացան գահակալական կռիվներ։ Կռիվները ավարտվեցին Աքեմենյան տոհմի ներկայացուցիչ Դարեհի հաղթանակով։ Դարեհի դեմ ապստամբեցին տերության կազմում գտնվող շատ երկրներ, որոնց թվում նաև Հայաստանը չճանաչեց Դարեհի իշխանությունը։ Այսպիսով Դարեհ առաջինը պատերազմներ սկսեց իր հակառակորդների դեմ, որոնց մասին պատմվում է նրա թողած Բեհիսթունյան արձանագրություններում։ Ըստ այդ արձանագրությունների Հայաստանը չի ճանաչում Աքեմենյան տերության գահակալությունը, ինչի արդյունքով էլ տեղի են ունենում 5 ճակատամարտեր։ Հայկական լեռնաշխարհի հարավում գտնվում էր մի ավան՝ Զուզակ անունով, և հենց այնտեղ էլ տեղի է ունենում առաջին ճակատամարտը մեր թվարկությունից առաջ 521 թվականի մայիսի 21-ին։ 10 օր անց, այսինքն մայիսի 31-ին, Տգրաբերդի մոտ տեղի է ունենում հաջորդ, երկրորդ ճակատամարտը, իսկ երրորդն էլ կայանում է Ույամա լեռան մոտ հունիսի 21-ին։ Այս 3 ճակատամարտերում հայկական զորքերին հաջողվում է հաղթել Հայաստան ներխուժած Պարսից Դարեհ առաջինի զորաբանակին, որն ի դեպ առաջնորդվում էր հայազգի զորավար Դադարիշի գլխավորությամբ։ Սակայն 5-րդ ճակատամարտից հետո Հայաստանը ստիպված ճանաչում է Աքեմենյան տերության գերիշխանությունը։ Մեր թվարկությունից առաջ 336 թվականին Մակեդոնիայում գահին բարձրացավ 20-ամյա Ալեքսանդրը, ում վիճակված էր դառնալու պատմության կարևորագույն դեմքերից մեկը։ Նույն թվականին Աքեմենյան տերության գահին բարձրացավ վերջին տիրակալը՝ Դարեհ III։ Քրիստոսի ծննդից առաջ 334 թվականին Ալեքսանդրը պատերազմ սկսեց Աքեմենյան տերության դեմ։ Հակառակորդների միջև վճռական ճակատամարտը տեղի ունեցավ մեր թվարկությունից առաջ 336 թվականին Գավգամելիայի մոտ։ Սա պատմության խոշոր ճակատամարտերից մեկն է, որի պատճառով Դարեհ III պարտվեց ու դիմեց փախուստի։ Շուտով նա սպանվեց,
իսկ Աքեմենյան տերությունը անկում ապրեց։ Հայերը Գավգամելիայի ճակատամարտին մասնակցում էին Աքեմենյան զորքի կողմից։ Մեծ հայքի զորքերը ղեկավարում էր Օրոնտեզ Երվանդ III, իսկ փոքր հայքինը Միթրաուստեսը։ Գավգամելիայի ճակատամարտից հետո ստեղծված բարենպաստ պայմաններում վերականգնվեց Հայաստանի անկախությունը։ Օրոնտեզ Երվանդ III հաստատվեց մեծ հայքի, իսկ Միթրաուստեսը փոքր հայքի թագավոր։ Այսպես վերականգնվեց Հայկազունի երվանդականների թագավորությունը։ Մեր թվարկությունից առաջ 190 թվականին Սելևկյան տերության և Հռոմի միջև տեղի է ունենում ճակատամարտ Մագնեսիա քաղաքի մոտ։ Հռոմը տոնելով փայլուն հաղթանակ հնարավորություն ստացավ իր ազդեցությունը տարածել Փոքր Ասիայում և դառնալ Միջերկրական ծովի հզորագույն տերությունը։ Հայաստանը նույնպես մասնակցել է այդ ճակատամարտին, որտեղ մեծ հայքի զորքերը գլխավորում էր Արտաշեսը, իսկ փոքր հայքինը Զարեհը։ Ճակատամարտից հետո ստեղծված միջազգային իրադրությունից օգտվելով Արտաշեսը մեծ հայքում, իսկ Զարեհը փոքր հայքում վերականգնեցին անկախությունը։ Հռոմը, որին ձեռնտու էր Սելևկյան տերության անկումը, անմիջապես ճանաչեց նրանց անկախությունը։ Մեծ հայքի նորահռչակ թագավորությունը իր հիմնադրի անունով կոչվեց Արտաշեսյան։ Արտաքին քաղաքականության մեջ Արտաշեսը հասավ խոշոր ձեռքբերումների։ Քրիստոսից առաջ 183-ից 179 թվականներին Փոքր Ասիայի 5 փոքր պետություններ պատերազմ էին մղում իրար միջև։ Այդ պատերազմը ավարտվեց տարածաշրջանի ազդեցիկ երկու ուժերի՝ Հռոմի և Մեծ հայքի միջամտությամբ։ Քրիստոսից առաջ 179 թվականին կնքվեց հաշտության պայմանագիր, որի միջոցով Արտաշեսը կարողացավ մեծացնել Մեծ հայքի տարածքները Պոնտոսի հաշվին։ Նա նպատակ ուներ հայկական բոլոր հողերը միավորել մեկ միասնական պետության մեջ։ Մեր թվարկությունից առաջ 168 թվականին Արտաշեսը մեծ հայքին է միացրել նաև Տմորիքը։ Արտաշես առաջինի մահից հետո խոշոր ճակատամարտեր տեղի են ունեցել Տիգրան Մեծի օրոք։ Մեծ ծրագրեր իրականացնելուց առաջ նախ անհրաժեշտ էր լիովին միավորել մեծ հայքի թագավորությունը, ինչը չէր հաջողվել Արտաշես առաջինին։ Մեծ հայքից դեռ անջատված էր մնացել Ծոպքը։ Իր թագավորության հենց երկրորդ տարում, մեր թվարկությունից առաջ 94 թվականին, Տիգրան II պարտության մատնեց այնտեղ իշխող Արտանես Երվանդունուն և Ծոպքը միավորեց մեծ հայքին։ Հայոց արքան ծրագրել էր շարունակել իր նվաճումները։ Տիգրան Մեծը մեծ հայքին էր ուզում միացնել նաև փոքր հայքը, սակայն դա նրան չհաջողվեց, քանի որ Քրիստոսից առաջ 112 թվականին փոքր հայքը միացավ Պոնտոսին։ Այնտեղ այդ ժամանակ թագավորում էր Միհրդադ IV-ը։ Նա, ստեղծելով ուժեղ թագավորություն Սևծովի ափին, ծրագրում էր արշավել դեպի արևմուտք, իսկ հայոց արքայի ծրագրերը կապվում էին Հայաստանից դեպի արևել, հարավ, հարավ-արևմուտք ընկած տարածքների հետ։ Այդ երկու երկրները բախվելու էին ժամանակի հզոր տերությունների՝ Հռոմի ու Պարթևստանի հետ, հետևաբար պետք է ունենային ամուր թիկունք։ Եվ քանի որ Տիգրան Մեծի և Միհրդադ Պոնտացու շահերը գրեթե համընկնում էին, նրանք մեր թվարկությունից առաջ 94 թվականին կնքում են դաշինք։ Համաձայն այդ դաշինքի հայ-պոնտական զորքերը կատարում են առաջին արշավանքը դեպի Կապադովկիա, որի արքան հռոմեասեր մականունը կրող Արիարաթես 9-րդն էր։ Ըստ պայմանավորվածության Կապադովկիայի նվաճումից հետո Կապադովկիայի տարածքը անցնելու էր Պոնտոսին, իսկ անշարժ ու շարժական գույքը հայերին։ Արշավանքը տեղի է ունենում պլանավորվածի պես։ Կապադովկիական պաշտպանական ամրությունները ու զորախմբերը, չկարողանալով դիմակայել պոնտական հարձակումներին ու մեծ հայքի ծանր հետևակի հարվածներին, անձնատուր են լինում։ Սա հայ-պոնտական դաշինքի առաջին ռազմական հաջողությունն էր։ Մեր թվարկությունից առաջ 92 թվականին պարզ է դառնում, որ Արիարաթես 9-րդը Կապադովկիայի արքան փախչել է Հռոմ։ Այդ տարում արևելք է ժամանում հռոմեացի զորավար Լուցիոս Կորնելիուսը, որը ետ է գրավում Կապադովկիան, ինչի պատճառով Պոնտոսը մնում է դատարկաձեռը։ Այսպիսով տեղի է ունենում հայ-պոնտական երկրորդ արշավանքը դեպի Կապադովկիա Քրիստոսից առաջ 91 թվականին։ Հայկական զորքերը առանց խոչընդոտի ջախջախում են Կապադովկիայի ողջ սահմանին տեղակայված հռոմեական ուժերը։ Նախորդ արշավանքի օրինակով Տիգրանը մեծ հայք է տեղափոխում մեծ քանակությամբ մարդկային ու նյութական ռեսուրսներ, որոնց միջոցով հետագայում շենացնում է աղձնիքում կառուցվելիք Տիգրանակերտ քաղաքը։
Մեր թվարկությունից առաջ 88 թվականին մահանում է Պարթևստանի արքա Միհրդադ II-ը։ Պարթևստանում առաջացան գահակալական կռիվներ։ Պահը հարմար էր հայկական հողերը հետ բերելու համար։ Մեր թվարկությունից առաջ 87 թվականին տեղի ունեցավ հայկական մեծ արշավանքը դեպի Պարթևստան։ Տիգրան Մեծը, ջախջախելով պարթևական զորքերը, հասավ մինչև Պարթևստանի ամառային մայրաքաղաք Էկբատան եւ պաշարեց այն։ Խուճապահար պարթևական արքունիքը Տիգրանին զիջեց ոչ միայն գրավված տարածքները, այլ նաև նրան շնորհեց արքայից արքա տիտղոսը, ճանաչելով նրա գերիշխանությունը։ Այս արշավանքի արդյունքում Տիգրան Մեծը ետ բերեց հայկական տարածքները, Հայաստանի սահմանները հարավից հասցնելով մինչև Պարսից ծոց։ Վերջին ժամանակներում երկարատև պատերազմներից չափազանց թուլացել էր Սելևկյան պետությունը։ Վերջին գահակալներից հիասթափված Սելևկյան ավագանին եւ ժողովուրդը միաձայն որոշեցին հրավիրել այլ երկրի թագավորի իշխելու իրենց։ Ընդ որում նրանք քննարկեցին ժամանակի բոլոր հզոր արքաների թեկնածությունը եւ ընտրեցին հայոց արքային։ Մեր թվարկությունից առաջ 84 թվականին մայրաքաղաք Անտիոքում Տիգրան Մեծը բազմեց Սելևկյանների գահին եւ իշխեց 17 տարի։ Այն Սելևկյան պետությունը, որը երկար ժամանակ պայքարում էր Հայաստանին գերիշխելու համար, իր խնդրանքով մտավ Հայաստանի տիրապետության տակ։ Մեր թվարկությունից առաջ 71 թվականին Պոնտոսի արքա Միհրդադ եւ Պատորը պարտվեց Հռոմի հետ հերթական պատերազմում եւ փախավ Հայաստան։ Նրան հետապնդող հռոմեացի զորավար Լուկուլոսը չցանկացավ անցնել սահմանը, այլ պատվիրակներ ուղարկեց, պահանջելով հանձնել Հռոմի ողերի թշնամուն։ Սակայն Տիգրան Մեծը մերժեց հռոմեացիներին եւ չհանձնեց իր դաշնակցին ու բարեկամին։ Այդ ամենի պատճառով մեր թվարկությունից առաջ 69 թվականի գարնանը հռոմեական բանակները անցնելով սահմանային Եփրատ գետը ներխուժում են հայոց թագավորություն։ Սկսվում է հայ-հռոմեական պատերազմը։ Լուկուլոսը մշակել էր կայծակնային պատերազմի ծրագիր, որը պատմագիտության մեջ հայտնի է որպես Բլիցկրիգ։ Այդ ծրագրի հիմնական սկզբունքներն էին հանկարծակիությունը ու շեշտակի հարվածները։ Ծրագրի իրականացման նպատակով Լուկուլոսը նախ եւ առաջ գրավում է սահմանային ծոփքը եւ սրընթաց շարժվում է դեպի Աղձնիկ, որտեղ էլ գտնվում էր մեծ հայքի մայրաքաղաք Տիգրանակերտը։ Անակնկալ գրոհով քաղաքը նվաճելու ծրագիրը ձախողվում է, որովհետև հույն վարձկաններից կազմված կայազորը քաղաքը պաշտպանում է մեծ հմտությամբ։ Գրոհի ձախողումից հետո Լուկուլոսը ստիպված սպաշարում է այն, իսկ Տիգրանակերտը ամիսներ շարունակ հերոսաբար դիմադրում էր։ Հռոմեական բանակի մեծ հայք ներխուժման լուրը Տիգրան Բն ստանում է Պաղեստինում։ Միշտ Տիգրանակերտ հասնելը Տիգրան Մեծը այնտեղ է ուղարկում Մեհրուժան զորավարի փոքրաթիվ, բայց հատընտիր ու մարտունակ զորաջոկատը։ Հռոմեական մեծաթիվ զորքերի հետ բախման ժամանակ այն պարտվում է, իսկ Մեհրուժանը զոհվում է։ Սեպտեմբերի կեսերին Տիգրանի գլխավորած հայկական բանակը մոտենում է պաշարված Տիգրանակերտին։ Հայկական մի զորամաս հանկարծակի ու խիզախ գրոհով մուտք է գործում քաղաք եւ այնտեղից դուրս է բերում արքայի ընտանիքը ու գանձերի մեծ մասը։ Տիգրանակերտի ճակատամարտը սկսվում է հոկտեմբերի 6-ին, վաղ առավոտյան։ Կայազորի հույն վարձկանները կաշառվելով Լուկուլոսի կողմից հոկտեմբերին ապստամբություն բարձրացնելով բացում են քաղաքի դարպասները հակառակորդի առջև։ Սակայն պոնտացի պատմիչ Մեմնոնը հաստատում է, որ Տիգրանակերտի դարպասները բացել են Միհրդատի հուսահատ զորավարները իրենց կյանքը փրկելու համար։ Նորակառույց քաղաքը ենթարկվում է քարուքանդի, թալանի եւ ավերածությունների։ Այնուհետև Լուկուլոսը ռազմական գործողությունները համարելով ավարտված իր բանակը ձմեռելու համար տեղափոխում է Հայաստանի հարավ։ Օգտվելով դրանից Տիգրան Մեծը սկսում է եռանդուն կերպով նախապատրաստվել հետագա ռազմական գործողություններին։ Ձմեռվա ամիսներին նա վերակառուցում է իր զինված ուժերը, որի հարվածային գլխավոր ուժը դարձնում է Հեծելազորին։ Մեր թվարկությունից առաջ 68 թվականի գարնան վերջերին Լուկուլոսը դուրս է գալիս Կորճայքից եւ սլանում դեպի Արտաշատ։ Հայկական բանակը անսպասելի գիշերային հանդուգն հարձակումներով թուլացնում է հռոմեացիների ուժերը, նրանց մեծ թվով կորուստներ պատճառելով։ Լուկուլոսի հյուծված եւ մարտունակությունը կորցրած բանակը սեպտեմբերի 22-ին հասնում է Արածանի գետին, առջևում հայկական պար լեռնաշղթան է։ Հռոմեական բանակը արդեն իսկ հուսալքված էր, իսկ կորուստները այնքան մեծ էին, որ զինվորները հրաժարվում էին շարունակել ռազմարշավը դեպի Արտաշատ։ Այդ վճռական պահին Տիգրան Մեծի զորքերն անցնում են հարձակման։ Հայոց արքայի
արքայից արքան հետևակի ղեկավարումը հանձնում է Միհրդադ Պոնտացուն, իսկ ինքը ստանձնում Հեծելազորի հրամանատարությունը։ Հռոմեացի հրոսակները զրկվում են համալրման հնարավորություններից եւ ջլատվում հայոց արյուձիու հանկարծակի գրոհների։ Ողջ մնացածների բանակը մի կերպ տեղաշարժվում է Արածանիի հովիտ եւ սեպտեմբերի 22-ին գիշերը հավասարի օրը գիշերում այնտեղ։ Նույն օրը տեղի է ունենում հայ-հռոմեական վճռորոշ ճակատամարտը, որտեղ հռոմեացիները ջախջախիչ պարտություն են կրում։ Ահա այսպիսի դեպքեր էին տեղի ունեցել Արածանիի ճակատամարտում, որի արդյունքում հռոմեական բանակը դուրս եկավ Հայաստանից, իսկ Միհրդադ եւ Պատորը ազատագրեց Պոնտոսը։ Պաշտոնազրկված Լուկուլոսի փոխարեն մեր թվարկությունից առաջ 66 թվականին արևելք եկած հռոմեացի զորավար Պոմպեոսը դաշինք կնքեց Տիգրան Մեծի դեմ ըմբոստացած Պարթևստանի հետ։ Դաշինքի համաձայն Հռոմը պետք է պատերազմ սկսեր Պոնտոսի դեմ, իսկ Պարթևստանը Հայաստանի։ Նույն թվականի գարնանը Հռոմը գրավեց Պոնտոսը, իսկ պարթևները պարտություն կրեցին։ Ճիշտ է, Տիգրան Մեծը կարողացել էր հերթական անգամ հաղթել Պարթևստանին, սակայն նա կորցրել էր իր դաշնակից Պոնտոսին։ Քրիստոսից առաջ 65 թվականին վերսկսվում է հայ-պարթևական պատերազմը։ Պարթևաց արքա Հրահադգն դիվանագիտական միջոցառումներով ձգտելով ապահովել հռոմեացիների աջակցությունը, իր բանակը մտցնում է Կորճայք նահանգ, զավթելով Հայաստանի հարավային դարպասը հանդիսացող Կորդուկ գավառը ու Տմորիքը։ Սակայն համապատասխան գործողությունների է գնում նաև Տիգրան Մեծը եւ դուրս է շպրտում մեծ հայքի սահմաններին ապստամբած պարթևական հրոսակներին։ Պատերազմական գործողությունները շարունակվում էին։ Պատերազմի մանրամասները որևէ կերպ հայտնի չեն։ Միայն հայտնի է, որ հաջողությունը եղել է սկզբում հայերի, իսկ հետո պարթևների կողմում։ Թեև պարթևական կողմը այդպես էլ ի վիճակի չի լինում պահպանել ձեռք բերածը, ու արդյունքում Հրահադգն աջակցություն է խնդրում Պոմպեոսից։ Նրա օգնությանն է դիմում նաև Տիգրան Մեծը, սակայն Պոմպեոսը խուսափելով որևէ կերպ չի միջամտում երկու թագավորությունների միջև զարգացող հակամարտությանը։ Տիգրան Մեծին հաջորդեց որդին, Արտավազդ II։ Քրիստոսից առաջ 54 թվականին Հռոմը արևելք ուղարկեց Կրասոս զորավարին, որի նպատակը Պարթևստանի գրավումն էր։ Հայաստանը Տիգրան Մեծի օրոք Հռոմի հետ կնքել էր Արտաշատի պայմանագիրը, եւ այդ պայմանագրի միջոցով Կրասոսը զորք պահանջեց Արտավազդ II-ից։ Սակայն Կրասոսը Արտավազդի ասած պայմանները չկատարեց, ուստի Արտավազդը զորք չտրամադրեց։ Մեր թվարկությունից առաջ 53 թվականին տեղի ունեցավ Խառանի ճակատամարտը, որտեղ միմյանց բախվեցին հռոմեական եւ հայ-պարթևական ուժերը։ Պարթևստանի արքա Օրոդես II-ը Կրասոսի դեմ էր ուղարկել իր Սուրեն զորավարին, իսկ ինքը մեկնել էր Հայաստան։ Հայ ու պարթև արքաները բարեկամության դաշինք կնքեցին։ Այն ամրապնդվեց պարթև արքայազն Բակուրի եւ Արտավազդ II-ի քրոջ ամուսնությամբ։ Արտաշատ մայրաքաղաքում տեղի էին ունենում տոնական հանդեսներ։ Դաշնակից արքաները ներկայացում էին դիտում, երբ բերվեց սպանված Կրասոսի գլուխը եւ նետվեց նրանց առջև ի նշան հաղթանակի։ Ռանդեայի ճակատամարտ։ Սա տեղի է ունեցել Քրիստոսի ծնունդից 62 տարի հետո։ Հետևաբար այս ճակատամարտի մանրամասները միասին կպարզենք հաջորդ տեսանյութի ընթացքում, իսկ հաջորդ տեսանյութը բաց չթողնելու համար բաժանորդագրվեք ալիքին եւ միացրեք զանգակը։ Նաեւ չմոռանաք հավանել տեսանյութը։ Էս հետ էր Գոռինֆո։